İş çıknaklız ver ki orası Rena. Çutayır çıkamayır. Almiyayın adlez vav xoseyir kamlasayır. Tenç bez kaxtırın nur pançunları vav xosum er lava çararu iminan. İnç bez er zortalız. Ases voş te xosum ayl çaxaraki araç baraki erker asum. Ye barayda nastum en inç bez papuk malançnayır. Hapa dolun karin karanum er sarnak piyori vira kuşt xamum. Yev jura pegeriz katka telov asum er. Խուայ եւ այնպես էր ասում այդ բառը այդ բառն այնպես էր զրնգում որ եթե աղբյուրը նորը հարս լիներ ամոթից քողը կքաշեր երեսին իսկ աթաապերը երբ բարկանար այնպես մի ամբոկ ասեր որ մեղրաքերծը կդրնգար այդ լեզու չեր այլ կարոտ տխրություն զայրույթ այդպես ղատների ձորում երկում էր կակավը եւ մտնում կարկաչում էր ցուրտ աղբյուրը Այնքան գեղեցիկ եւ անչեղ էր կյորեսի լեզուն։ Նա մի չքնաղ գորգ էր, նախշերով ու վառ ծաղիկներով մի հին գորգ։ Ինչպես Մինայի աղջիկ ժամանակ գործած գորգը։ Եվ պատահում էր, երբ Մինան գորգը տանում էր գետը եւ լվանում էր, Մինան լաց էր լինում։ Եվ նրա հետ լաց էր լինում կյորեսի լեզուն։ Աշուն էր, պայծառ աշուն։ Նստել էր դիլանդային հնձանի առաջ, գլուխը կախ, միտքեր անում արևի տակ անցած գնացած օրերի մասին։ Քանի աշուն էր անցել այն օրից, համարք չունի։ Գիտե, որ զառամել է արդեն, քայլելիս հենվում է փայտին, աչքը հեռուն լավ չի տեսնում, առաջվա պես ականջը սուր չէ։ Հնձանի առաջ խոխոջելով արվակն էր հոսում, ջուրը գիշերցել է կաղմակում էր, ասես ինքն իրեն, թոնթորում էր վաղուց մոռացված օրերը վերհիշում։ Միր հավ կար անտառում, թրավ առնակոլով երկու պետուր թողեց փափուկ մամուռների վրա։ Միրհավի պես էր սոնան, աչքերը խաղողի սև հատիկներ, տայիներ առաջ մի արևոտ աշնան, երբ իր ջլուտ ոտները պղնձաքարի ծանրությամբ ճմլում էին խաղողը և անապակ գինին շիտ հարշիտ ծորում էր մատների արանքով։ Միրհավի պես թրավ սոնան, հետքից թողեց տխրություն և դառնաթախից հուշեր։ Փորձեն գնալ ալպիական մանուշակի հետևից։ Իսկ շատ կա՞ իսկ կողմերում ալպիական մանուշակ։ Որքանով ինձ հայտնի է, միայն այս հատվածում է նկատվել, ուրիշ որևէ տեղ ոչ միայն Գորիսում, այլ Սյունիքի մարզում չեմ հանդիպել։ Ծաղիկը, առաջին ծաղիկը բացվում է հունիսի 1-ին։ Եվ վեգետացիան տևում է մի 20 օր։ Բակունցի ալպիական մանուշակի նկարագրությունը մի փոքր այլ տեղ է, Կապանի հատվածում, Կաքավաբերդի։ Հետաքրքիր է ասում, ուրեմն արևկողն է եւ այս տվերոտ մասն է, ինքը տվերոտ հատվածում է։ Առավել շուտ ես կասեի ավելի ուրիշ ձևի, ինքը որ արևը առավոտը որ դուրս է գալիս, անմիջապես միջճակատն է դա։ Ինքս դա է սիրում դերի։ Առավոտը արևը։ Առավոտը արևն էլի ոնց որ։ Կաքավաբերդի բարձունքի միակ ծաղիկը ալպիական մանուշակն է։ Ցողունը կաքավի ոտքի պես կարմիր, ծաղիկը ծիրանի գույն։ Քարի մոտ է բստում ալպիական մանուշակը պարիսպների տակ։ Արևից քարերը տականում են, և երբ ամպերը ծածկում են քար ու պարիսպ, մանուշակը թեքվում է, գլուխը հենում քարին։ Ծաղկափոշու մեջ թաթախված գունավոր բզեզին, մանուշակը ճոճք է թվում, աշխարհը ծիրանագույն բուրաստան։